Սյունիք հեռուստահանգերության եթերում Լուրեր Լահատվականն է, բարև ձեզ։ Մարս կենտրոնում շարունակվում է տարբեր թաղամասերում խաղադաշտերի հանգստյան գոտիների կառուցումը։ Օրերս Սպանդարյան փողոցի թիվ 6 և 7 բազմաբնակարան շենքերի միջանկյալ հատվածում հանդիսավորությամբ բացվեց նոր խաղահրապարակ։ Մանրամասները տեսանյութում։ Վերջին շրջանում Կապանում շինարարական ակտիվ եռուզեռ է։ Քաղաքի տարբեր հատվածներում բարեկարգման աշխատանքներ են իրականացվում։ Համայնքային ծրագրերի մեջ իրենց ուրույն տեղն ունեն բակային հատվածներում նոր խաղահրապարակների, խաղադաշտերի, հանգստյան գոտիների կառուցումը և հների վերանորոգումը։ Այս ամենից անմասն չմնաց նաև Սպանդարյան փողոցը։ Տեղի բազմաբնակարան շենքերի բնակիչների համար հունիսի 7-ը նշանավորվեց նոր խաղահրապարակի բացմամբ։ Բարեկարգվել և ասֆալտապատվել են թաղամասի բակային տարածքներն ու փողոցները։ Մենք կարևորում ենք բակային հատվածներում մեր բնակիչների համար հարմարավետ և բարեկեցիկ պայմանների ապահովումը, ինչպես նաև կարծում ենք, որ խաղադաշտերը կնպաստի նաև մեր մտած սերնդի առողջ ապրելակերպ։ Նարեկն է 2018-ին համայնքապետին դիմել իրենց բակի խաղադաշտը արհեստական խոտածածկով պատելու խնդրանքով։ Այժմ այստեղ կարելի է տեսնել ռետինե ծածկույթով մարզադաշտ, որը և բասկետբոլի և ֆուտբոլի համար է նախատեսված։ Կառույցի մի հատվածում էլ տարբեր գույների նստարաններ են՝ խաղասարքեր, կանաչապատ գոտի, լողավազան։ Երբ ես ուսումնասիրեցի այդ արհեստական խոտածածկի հետ կապված ուրեմն որոշ հանգամանքներ, պարզվեց, որ արհեստական խոտածածկը բավականին բարդ խնամք է պահանջում, և դրա համար մի օր եկա բակ, հանդիպեցի Նարեկին, ասի, Նարեկ, կլնի արհեստական խոտածածկը փոխենք ռետինե ծածկով, և ստանալով իրենից այդ համաձայնությունը հանձնարարեցի աշխատանքները սկսել, և ահա այսօր արդեն մենք ունենք ամբողջովին սենց վերակառուցված խաղադաշտ, մանկական խաղահրապարակ, հանգստյան գոտի և ամբողջովին նոր միջավայր։ Նարեկը ամաչեց տեսախցիկի առաջ երկար խոսել, ասում է, ամենից շատ ոգևորված է բակում երեխաների ակտիվ շարժից։ Ես ֆուտբոլ եմ զբաղվում ու շատ կարևոր է, որ հայատում լինի ֆուտբոլի դաշտ, ու որ մենք իշնենք պարապենք։ Նորակառույց հրապարակը երեխաներին ստիպում է անընդհատ ցած իջնել, ինչու՞ չէ նաև ժամանակի զգալի մասն անցկացնել բակում։ Ավելի լավ է, որ ամառն է բացվել, որովհետև ավելի շատ են երեխաները իջնում բակ, կողքի բակերից են գալիս խաղ, ու ավելի շատ այցելություններ էս թաղամաս, ավելի բավադարն սիրուն գեղեցիկ։ Համայնք կառավարություն համագործակցության շնորհիվ է իրականություն դարձել Նարեկի խնդրանքը։ Ծրագրի կյանքի կոչման համար հատկացվել է շուրջ 35 միլիոն դրամ։ Գույքի ձեռքբերման հարցում աջակցել է Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատը։ Մենք արդեն երկրորդ թաղամասում, որ շահագործման ենք հանձնում խաղահրապարակ, խաղադաշտ, բայց նաև ունենք պլանավորված Կապան քաղաքի մի շարք թաղամասերում վերանորոգելու կամ կառուցելու նոր մարզադաշտեր, խաղահրապարակներ և հանգստյան գոտիներ, և կարծում եմ առաջիկայում էլ մենք բոլորս նաև ականակետես կլինենք քաղաքի մյուս թաղամասերում կառուցվող խաղահրապարակների, խաղադաշտերի բացմանը։ Գորդ Հադևոսյանի խոսքով յուրաքանչյուր թաղամասում նմանատիպ աշխատանքները կատարվում են՝ հաշվի առնելով տեղանքի հնարավորությունները։ Մեր նկարահանող խումբ նորերս եղել է Սահյանի շնչով լցված լորում, ծանոթացել գյուղի նիստուկացին, զրուցել տեղացիների հետ, այցելել մեծ գրողի տուն թանգարան։ Լորի չքնախ տեսարանները մեկ տեսանյութում։ Լոր գյուղի կենտրոնն է, տեղացիներն ասում են այն հավաքատեղի է անհիշելի ժամանակներից, ինչպես կովի ու ոչխարի հերթի վիճակն ու դրա մասին արձանագրությունը։ Կենտրոնում են հավաքվում լորի արդեն շուրջ 300 բնակիչները։ Եթե այլ առիթ չլինի, ջուր տանելու հաստատ գալիս են, որովհետև սա անմահական ջուր է։ Դրա արժեքն ընդգծելու համար հիշեցնում են, Սահյանն էլ էր պարտադիր այս ջրից խմում։ Այս աղբյուրը խմելու համար մանավանդ առաջի ջուրն ասյանի, որ սուտ չլնի։ Շատ լավ ջուրա, ինքն է 41 թվականի պատերազմի հիշատակի համար կառուցել է, ու շատ մաքուր ջուրա, շատ լավ ջուրա, ինչքան էլ քրտնած լնես, վնաս չի տալիս։ Բոլորը Դարաբասի տեր հայրը գալիս աստեղից ջուրա լսնում տանում խմելու համար, քանի անգամ եմ տեսել։ Գյուղում 3 եկեղեցի կա, 2-ը վերականգնել են, 3-ը դեռ ոչ։ Վարչական ղեկավարն ասում է, փաստաթղթային քաշքշուկները շատ են, հենց թույլտվություն լինի, հողածած եկեղեցին էլ ոտքի կհանեն։ Լորի գյուղապետի Թորն է ներկայիս վարչական ղեկավարը, նրա հայրն էլ է ղեկավարել գյուղը։
Դավիթ Հարուստամյանն ուզում է մեր միջոցով պատմաբաններին հասցնել գյուղի անվանակոչման մասին վիճելի թեզը։ Լորը ստեղծվել է, թե հիմնադրվել է 839 թվականից։ Եվ լոր անունն էլ կրվել է, մինչև հիմա լորա կոչվում։ Ժամանակները մնդեղ իշխանի մահարձան են կառուցել 1271 թվականին, ոչել են լորիկ իշխանի մահարձան։ Բայց չենք իմանում, պատմաբանները գրում են, որ լորը լորիկ իշխանի անունով է։ Բայց ոնց կարող է, եթե լորը ստեղծվել է 839 թվականին, իսկ իշխան եղել է 1200-ական թվականերին, հնարավոր չէ։ Տեղացիները լորի մասին խոսելիս ակամայից հիշում են Սահյանին։ Ընդհանրապես այստեղ ամեն ինչ հուշում է, որ մեծ բանաստեղծի ծննդավայրում ես, դեռ Դարբասի եկեղեցու բակից ես հասկանում, Սյունիքի Սահյանաշունչ հատվածում ես։ Մենք համ քավոր ենք, իրա եղբայրն այն թևս բռնել, քավոր։ Ու համ հարևան ենք ընդեղ տուն թանգարանի, իրաստանը։ Համել միշտ տեսել ենք, ինչքան եկել է 70-ամյակին, նենց էլ է եկել, հանդիպել ենք, գնացել են, եկել են, տեսել ենք։ Սահյանի տունը թանգարան է դարձել 2016 թվականին, բայց պետական կարգավիճակ չունի, որն էլ դժվարացնում է շենքի պահպանությունն ու սպասարկումը, նոր ցուցանմուշների հայթայթումը։ Թանգարանի մուտքն անվճար է, աշխատակիցն ամենահրատապ կարիքներն է առանձնացնում։ Առհասարակ թանգարանը մի փոքրիկ երեխա է, որ պետք է հագցնես, գուրգուրես, սիրես, փայփայես, մեծացնես, սերտաս։ Թանգարանը հովանավորությամբ, տեխնիկայի, մենք ապրիլի 14-ին ձեզ նվեր ենք ստացել պատգամավոր Դավիթ Դանելյանից պրոյեկտոր իր էկրանով, բայց համակարգիչը, այդ նոթբուքը չունենք, շատ ցանկալի կլինի, որ ստանանք նվեր։ Լորեցիները հոգսերից ու խնդիրներից խոսել չեն սիրում, հարցերի լուծումներն էլ երազանքի պես են ներկայացնում, ինչպես հեծանի Վարող Գորը, որ տեսախցիկից հեռու ասում է, երազում եմ այստեղ շատ աշխատատեղեր լինեն, որ պապաս չգնա Սիսիան աշխատելու։ Հանրապետությունում մեկնարկել է բուհերի ընդունելության 2024 թվականի միասնական քննությունների 3-րդ հիմնական փուլը։ Հունիսի 11-ին Կապանի թիվ 7 հիմնական դպրոցում քիմիա և ռուսերեն առարկաներից ուժերը չափեցին 34 դիմորդներ։ Մեկնարկել է բուհերի ընդունելության 2024 թվականի միասնական քննությունների 3-րդ հիմնական փուլը։ Քննական առաջին օրը Հանրապետությունում քիմիա առարկայից քննություն է հանձնել 1176 դիմորդ, ռուսերենից 259։ Կապանում 26 դիմորդ ուժերը չափեց քիմիա առարկայից, 8-ը ռուսերենից։ Քննական կենտրոնի ղեկավարի խոսքով 2 բացակայն ունեցել, նկատողություն դուրս հրավիրված դիմորդներ չեն եղել։ Ընդհանուր քննությունը շատ հանգիստ է, երեխեքը նորմալ աշխատում են, որևէ աղմուկ կամ երեխաների խանգարող հանգամանք չկա, այնպես որ բոլոր երեխաները հանգիստ աշխատում են իրենց աշխատանքի վրա, կարծում եմ, որ ամեն մեկը ըստ արժանի կստանա իր գնահատականը։ Նախկինում դեպքեր եղել են, երբ դիմորդը հեռացվել է հեռախոսից օգտվելու պատճառով, այսօր մետաղորսիչ սարքերի շնորհիվ գործն ավելի է հեշտացել։ Այնինչ արվում է, միևնույնն է, արվում է իօգուտ երեխաների և հավասար պայմաններ ապահովելու համար, ոչ թե բարդացնում ենք, ոչ թե ուզում ենք, որ ինչ-որ ավելի այսպես խիստ մեթոդների հարց չի, արդարության հարցը, որ բոլոր երեխաները միևնույն պայմաններով մասնակցեն, որևէ մեկը չարտագրի և դրա հաշվին չզբաղեցնի ավելի խելացի դիմորդի տեղը։ 2 անգամ քննություն հանձնելու հնարավորությունը դիմորդները կարևորում են, մանավանդ որ անցողիկ է համարվում վաստակած բարձր միավորը՝ լարվածություն, հուզմունք, միաժամանակ ուրախություն մեկ վայրում։ Գորը հունվարին չի մասնակցել առաջին փուլին, դեռ չէր որոշել ինչ է ուզում դառնալ, հիմա արդեն կողմնորոշվել է, ուզում է հոգեբանության ֆակուլտետ ընդունվել, ռուսերեն ինքնուրույն է պարապել, ասում է, եթե խոսել գիտես, չի նշանակում լեզվին տիրապետում ես, քերականությունը բարդ է։ Հիմնականում ամեն ինչ շատ նորմալ էր ու զուտ ես որ դանդաղ եմ գրում, դրա համար ուշամ դուրս եկեր։ Ինձ թվում է պետք է մենք էլ 3 ժամ անենք, որովհետև օրինակ ինքսի ես դանդաղ եմ էլի գրում թեստերը։ Ավելի շատ ժամանակ եմ ծախսում տարբերակները մտածելու, քննարկելու վրա։ Ալվարդն էլ բժիշկ է ուզում դառնալ, ասում է, հունվարին առաջադրված թեստն ավելի հեշտ էր, երկրորդ անգամ ուժերը փորձելու հնարավորությունից գոհ է։ Լավ է, որ ունենք 2 հնարավորություն փորձելու մեր ուժերը, որովհետև օրինակ ես առաջին փորձի ժամանակ ձևաթղթում իրականացրել եմ շատ սխալներ, դրա համար եմ ստացել հենց 18.5, բայց այս անգամ սխալներ թույլ չեմ տվել և ինձ թվում է ավելի լավ եմ հանձնել։ Թեստը միանշանակ բարդ էր, սակայն կարծում եմ, եթե խելք կա, ապա կարող ես գրել։
Նախորդ տարիների համեմատ հանրապետությունում դիմորդների թիվն այս 8 տարի ավելացել է ավելի քան 1000-ով։ Հայաստան ԱՄՆ ռազմավարական երկխոսության ամփոփիչ նիստի մեկնարկին Հայաստանի արտաքին գործերի նախարարությունում կայացել է Արարատ Միրզոյանի եւ ԱՄՆ եվրոպացի եւ եվրասիայի հարցերով փոխպետքարտուղար Ջեյմս Օբրայենի առանձնազրույցը։ Հանդիպումը շարունակվել է ընդլայնված կազմով, քննարկվել են ինչպես երկկողմորակարգի, այնպես էլ տարածաշրջանային անվտանգության հարցեր։ Միրզոյանը, խոսելով հայ-ադրբեջանական հարաբերությունների մասին, նշել է, որ կա պատմական հնարավորություն վերջնականացնել խաղաղության համաձայնագիրը։ Ես այստեղ եմ վերահաստատելու իմ երկրի ամուր աջակցությունը Հայաստանին ամենատարբեր ոլորտներում։ Այս մասին Հայաստանի Հանրապետություն, Ամերիկայի Միացյալ Նահանգներ ռազմավարական երկխոսության ամփոփիչ նիստի բացման ժամանակ ասել է ԱՄՆ Եվրոպայի եւ Եվրասիայի հարցերով փոխպետքարտուղար Ջեյմս Օբրայենը։ Տնտեսության եւ էներգետիկ ոլորտի դիվերսիֆիկացիայից մինչեւ պաշտպանական ոլորտում գործակցություն եւ արդարադատության ոլորտի բարեփոխումներ Միրզոյան-Օբրայեն հանդիպման օրակարգը հագեցած էր։ Հայաստանի եւ Միացյալ Նահանգների միջև տնտեսական գործակցությունն աճում է հատկապես Հայաստան-ԱՄՆ առևտրի եւ ներդրումների համաձայնագրի շրջանակներում։ Առևտրի հետագա ազատականացումը Հայաստանն ավելի դիմակայուն կդարձնի, նշել է Արարատ Միրզոյանը։ Կողմերն ընդգծել են, որ տնտեսության դիվերսիֆիկացմանն աջակցելու նոր լրացուցիչ մեխանիզմներ կան, քննարկել դրանք արդյունավետ կիրառելու ուղիները։ Հաշվի առնելով ներկայիս մարտահրավերները, էներգետիկայի դիվերսիֆիկացիան նույնպես մեր օրակարգի կարևոր բաղադրիչ է, և մենք քննարկենք արդեն իսկ կատարված աշխատանքը, կդիտարկենք հեռանկարները, այդ թվում միջուկային և վերականգնվող էներգիայի աղբյուրների ոլորտներում։ Միրզան ընդգծել է նաև արդարադատության և հանրային կառավարման բարեփոխումների կարևորությունը, հավաստել Հայաստանի հանձնառությունը ամրապնդելու ժողովրդավարական ինստիտուտները։ Օբրայենն էլ նկատել է Հայաստանի ժողովուրդը վերջին տարիներին քանիցս վերահաստատել է բարեփոխումների իրենց ցանկությունը, և Միացյալ Նահանգները հպարտ է աջակցել ժողովրդավարության ջանքերին։ Գիտենք, որ Հայաստանի Հանրապետության համար անվտանգությունը, բարեկեցությունը և ժողովրդավարությունը շատ կարևոր են։ Այս երեք ուղղությամբ մեր աշխատանքային խմբերը գործակցում են և վստահաբար արդյունք ունենան։ Օրակարգում է եղել նաև պաշտպանական գործակցության թեման։ Անցած տարի տեղի ունեցավ առաջին համատեղ զորավարժությունը, արծիվ գործընկերը, սպասում ենք ավելիին։ Սահմանների անվտանգության ապահովումը ևս կարևոր թեմա է, ենթակա քննարկման։ Անվտանգության համատեքստում Միրզոյանն անդրադարձել է Հայաստանի Հանրապետության ինքնիշխանությանը, անկախությանը և տարածքային ամբողջականությանը, կարևորել Միացյալ Նահանգների շարունակական աջակցությունը Հայաստանին հենց այս ուղղություններով։ Այս համատեքստում ցանկանում եմ վերահաստատել, որ Հայաստանը հավատարիմ է Ադրբեջանի հետ հարաբերությունների կարգավորման և սահմանների զատման գործընթացին, հիմնված 1991 թվականի Ալմաաթայի հռչակագրի հիմքով տարածքային ամբողջականության փոխադարձ ճանաչման վրա։ Կա իրական հնարավորություն պատմական պահ վերջնականացնելու խաղաղության պայմանագրի նախագիծը, որի ստորագրումը կարող է նոր դուռ բացել տարածաշրջանում երկարատև խաղաղության համար։ Հայաստանը նաև մեծապես շահագրգռված է բոլոր տարածաշրջանային հաղորդակցուղիներն ապաշրջափակելու հարցում, հիմնված երկրների ինքնիշխանության և իրավասության լիակատար հարգման, իրավահավասարության և փոխադարձության սկզբունքների վրա, նշել է Միրզոյանը և ներկայացրել կառավարության խաղաղության խաչմերուկ նախաձեռնությունը։ Օբրայենն էլ հաստատել է. Ամերիկայի Միացյալ Նահանգներն աջակցում է տևական խաղաղության հաստատման ջանքերին տարածաշրջանում, նաև տնտեսական հնարավորությունների ընդլայնմանը, կենտրոնական Ասիայից միջև միջերկրական ծով։ Միացյալ Նահանգների փոխպետքարտուղար Ջեյմս Օբրայենը երորդ այցով է Հայաստանում։ Նրա գնահատմամբ այս այցը ցույց է տալիս, որ Հայաստանի Հանրապետության և Ամերիկայի Միացյալ Նահանգների միջև բազմավոլորտ գործակցությունը շատ արագ է զարգանում։ Միջազգային լրահոսից Ելիսեյան պալատը կտրականապես հերքել է մամուլում հայտնված այն տեղեկատվությունը, թե Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը մտածում է հրաժարական տալու մասին, հայտնում է Եվրոպա 1 ռադիոն։ Ավելի վաղ ռադիոկայանը վկայակոչելով Մակրոնի շրջապատին հայտնել էր, որ Ֆրանսիայի նախագահը մերձավոր շրջապատի հետ քննարկում է արտահերթ խորհրդարանական ընտրություններում աչերի հնարավոր հաղթանակը, որի դեպքում նա կարող է հրաժարական տալ։ Միջազգային մյուսնորությունները համառոտ է Շարով. Ռուսաստանն ու Բելարուսը ոչ ռազմավարական միջուկային ուժերի նոր զորավարություններ են սկսել, որոնց նպատակը միութենական պետության ինքնիշխանության և տարածքային ամբողջականության անվերապահ ապահովմանը պատրաստ լինելն է։
Ռուսաստանի եւ Թուրքիայի արտգործնախարարներ Սերգեյ Լավրովը եւ Հական Ֆիդանը քննարկել են Մերձավոր Արևելքում եւ Անդրկովկասում տիրող, ինչպես նաեւ ուկրաինական հակամարտության շուրջ ստեղծված իրավիճակը։ Հրաստանի նկատմամբ Ուկրաինայի ղեկավարության ձեռնարկած որոշ սխալ քայլերը չեն կարող խանգարել այն օգնությանը, որը երկիրը դրամադրում է ուկրաինացի ժողովրդին, Հրաստանի վարչապետ։ Պաղեստինյան Համաս խմբավորումը ողջունել է ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի բանաձևը, որն աջակցում է Գազայում հրադադարի մասին առաջարկին և հայտարարել, որ պատրաստ է համագործակցել միջնորդների հետ և անուղղակի բանակցություններ սկսել ծրագրի սկզբունքների իրականացման շուրջ։ Բերլինում մեկնարկել է Ուկրաինայի վերականգնմանը նվիրված միջազգային խորհրդաժողովը, որի նպատակը միջազգային դաշինքներ ստեղծելն է Կիևին տնտեսական և սոցիալական աջակցություն տրամադրելու համար։ Մարզական լրահոսից բրիտանահայ Վաչե Մանուկյանի գլխավորած ներդրումային խումբը ցանկանում է ձեռք բերել Լիվերպուլի Էվերտոն ֆուտբոլային ակումբը։ ԱՄՆ-ի և Պարսի Սոցի Արաբական երկրների ներդրողների միավորած համընկնությունը պատրաստ է Անգլիայի Պրեմիեր լիգան ներկայացնող ակումբի համար վճարել 400 միլիոն ֆունտ ստերլինգ։ Սպորտային մյուսնորությունները համարոտ է Սաշարով։ Սաուդյան Արաբիայի Ալահլին ցանկանում է ձեռք բերել Նապոլիի նիգերիացի հարձակվող Վիկտոր Օսիմենին և պատրաստ է նրա տրանսֆերի համար վճարել 120 միլիոն եվրո։ Վրացի դարպասապահ Գեորգի Մամարդաշվիլին, որը հանդես է գալիս Վալենսիայում, կարող է կարիերան շարունակել անգլիական Լիվերպուլում։ Հայաստանի հավաքականի 34-ամյա կիսապաշտպան Վբեյ Մարանգուլոն պայմանագիր է կնքել Ինդոնեզիայի լիգա 1-ի նորեկ Մալոտ Յունայթեդ ակումբի հետ։ Հնդկաստանում անցկացվող շախմատի աշխարհի մինչև 20 տարեկանների առաջնության 8-րդ տուրում Հայաստանի ներկայացուցիչ Մամիկոն Ղարիբյանը պարտության մատնեց Էմին Օհանյանին և 6.5 միավորով 4 առաջատարների թվում է։ Եղանակի մասին հունիսի 12-ից 14-ը առանձին շրջաններում սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ, առանձին հատվածներում հնարավոր է նաև կարկուտ, օդի ջերմաստիճանը հունիսի 12-ից աստիճանաբար կբարձրանա 5-ից 7 աստիճանով։ Լուրեր լրատվականների եթերում թողարկման վերջին հատվածում ծանոթացեք եղանակի տեսությանը, առավել մանրամասն ցտեսություն։